Վայ չինական որակ, վայ չինական որակ, անորակ որակ։ Ես ձեզ ինչ ասեմ էլ։ Ուրեմն այս օղերը վերջի անգամ խանութ գնալուց տեսա օձաձև պրինտով օղեր էին, մամաս այդպիսի շոր ունի, ասեցի իրա համար առնեմ, 300-ից 400 դրամ արժեին։ Առել եմ ու ընդամենը մի անգամ է անցրել։ Եվ այս վիճակում են արդեն։ Քանի որ շատ բարակ է այդ անցքը, օղակից դուրս է գալիս։ Այս օղակի վրա ուղղակի մի քիչ էպոքսիդային սմալա էի կաթեցրել ու չորացնում եմ։ Ուրեմն ամեն անգամ, երբ որ օղերի կամ շղթաների այդ օղակները փակում եմ, դա պետք է որպեսզի ավելի երկար ծառայի տիրոջը, բայց միաժամանակ իմ աչքի առաջ մեր հարևանուհին է, որին 90-ականների սկզբին շուկայում օրը ցերեկով ոսկյա շղթան վզից պոկել էին ու ինքը երանի էր տալիս, որ շղթան պոկվել է, խեղդվելուց էր պրծել։ Ու ամեն անգամ, երբ որ փակում եմ շղթաների ծայրերի օղակները, միշտ մտածում եմ՝ ճի՞շտ եմ անում։